Համազաստանելի։ Շնորհակալություն։ Պարոն Պապիկյան, իսկապես սա շատ կարևոր նախաձեռնություն է եւ ուզում շնորհակալություն հայտնել հանձնապես ձեզ Լոկոմոտիվ հանդիսանալու, նաեւ ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի նախագահային եւ ընդդիմադիր գործընկերներին մասնակցություն ունենալու քննարկումներին։ Այս փուլում բավական մեծ թվով հարցերի, կարևոր հարցերի լուծում է տրվել, նաև քաղաքական համարձակության առումով, դրա մասին ավելի մանրամասն ելույթ կունենա, բայց հայաց նետելով դեպի ավելի երկարաժամկետ ինստիտուցիոնալ զարգացումը, զուտ քննարկման տեսակետից ուզում եմ խոսել քաղաքապետի, համայնքի ղեկավարի նոր պայմաններում ինստիտուտի մասին և նրա ավականու կազմի մաս լինելու, ի շարունակություն նաև ձեր խոսքին, ավականու կազմ լինելու հանգամանքի նպատակահարմարության մասին։ Տեսեք, այս կարգավորումներով համայնքի ղեկավարը ընտրվում է ավականու կազմից և շարունակում է մնալ ավականու անդամ և անգամ նախագահել ավականու նիստերը։ Միգուցե արժե գոնե որոշ ժամանակ անց տեսնելով, թե ինչպես է դրսևորում, տարանջատել և համայնքի ղեկավարը ընտրվելուց հետո դադարի է ավականու մաս լինել և ավականին իր մեջից նաև ունենա նիստ վարողի ինստիտուտ, իր գործառույթները, որպեսզի այդ տարանջատումը և վերահսկողությունը մի քիչ ավելի սահմանազատված լինի այս տեսակի մոդելի քննարկման հնարավորության մասին։ Զուտ գաղափարի քննարկման մակարդակում ենք խոսում և նորից գաղափարի տեսակետից այն պարագայում, եթե որտեվ լավ ժամանակս լրանում է, միսա հետ կարող ենք շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, իհարկե տեսականորեն յուրաքանչյուր հարցը քննարկելի է և ինչպես արդեն նշեցի, ժամանակի մեջ մենք թերություններ նկատելով կարող ենք նաև նոր լուծումներ առաջարկել ու փորձել մոտեցնել իդեալականին, ինչը երբեք մեզ չի հաջողվելու ի դեպ, բայց տրամաբանությունը հետևյալի մեջ է, իր ավականու համայնքի ղեկավարը նաև լինում է ավականու անդամ։ Սա ենթադրում է, որ այն խնդիրը, որ մենք ունենք, որ նաև որոշակի իրավական կազուս է առաջացնում, երբ համայնքա չի ուզում համայնքապետի հետ այլևս աշխատել, բայց համայնքապետի պաշտոնանք անելու որևէ մեխանիզմ չկա, ավականին ներկայում ես, այդ լիազորությունը չունի։ Այս նոր ընտրակարգը լուծում է նաև այս հարցը, այսինքն ես ներկայացրել եմ լավ ծրագիր, իմ քաղաքական ուժը ինձ ներկայացրել է որպես առաջին կամ երկրորդ համար, չգիտեմ, ինձ ընտրել են որպես համայնքի ղեկավար, բայց մեկ տարի հետո ավականին պարզում է, որ ես լավ ղեկավար չեմ և մեկ տարի հետո ավականին իրավունք ունի հարց բարձրացնել իմ հետագա պաշտոնավարման նպատակահարմարության շուրջ և ինձ փոխարինել այլ ավականու անդամով և նա դառնա համայնքի ղեկավար ու պաշտոնավարի, այստեղ իմ վերադարձը ավականի պահում է նաև հարաբերակցությունը, խոսքը գնում է քաղաքական ուժերի մանդատների բաշխվածության և խոսքը գնում է քվեարկության մասին, այսինքն ձեր առաջարկով մենք կունենանք մեկ ավականի պակաս, այսինքն քաղաքական ուժը կզոհի իր մեկ ավականուն, այսինքն նաև դրանով հարց կառաջանա նոր համայնքի ղեկավարի ընտրության, այսինքն հարցերը բազմաթիվ են, քննարկելի է, պիտի շատ մանրամասն ու խորքային քննարկենք, շնորհակալ եմ։ Արձագան, ինչ որ նկարագրեցիք, պարոն Պապիկյան, դա մի սցենարն է և իրոք մոդելները տարբեր են, կարող ենք պարլամենտի օրինակով դա նայենք, Բրիտանիայում վարչապետը չի դադարում պարլամենտի անդամ լինել, մեզ մոտ դադարում է և եթե զուգահեռ տանենք ավականին պարլամենտ և համայնքի ղեկավար վարչապետ տարբերակով, ավելի շատ տարածված է այն մոդելը, որ երբ վարչապետին օրինակ որևէ պատճառով անվստահություն հայտնում, նա չի վերադառնում պարլամենտ, այլ այդ նույն կուսակցության ցուցակից հաջորդ համարն է գրած, հետևաբար համամասնության այսպես խախտում տեղի չի ունենում, ես ավելի շատ այդ մոդելն էի, բայց սա ավելի այսպես ապագայի նաև քննարկում, որ մենք կծավալենք վստահեմ և կտեսնենք։ Ընդհանուր առմամբ ամփոփելով ուզում եմ տեսակետ ասեմ, որ իսկապես իդեալական չենք ունենալ, բայց մի քանի մոդելներ որոշ ժամանակ աշխատելու պարագայում մենք կարող ենք տեսնել, թե որ ինստիտուցիոնալ կարգավորումներն են ինչպիսի առավելություններ տալիս։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։